Բարի երեկո։ Երեք հանրապետության մի շարք համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ էին։ Հիմնականում գյուղապետեր էին ընտրում, Սպիտակում եւ Հրազդանում ընտրությունը քաղաքապետական էր, հետեւաբար ուշադրությունն էլ դրանց համապատասխանաբար ավելի մեծ էր։ Չնայած Սպիտակի պարագայում ինտրիգ որպես այդպեսին չկար էր, քան որ այնտեղ առաջադրվել էր ընդամենը մեկ թեկնածու եւ բնականաբար հենց նա էլ ընտրվեց։ Բայց եթե միակ թեկնածուն էր, ուրիշ ով պետք է ընտրվեր։ Ամենալուրջ քրքերը բորբոքվել էին Հրազդանում, ընդ որում բորբոքվել ընտրություններից դեռ երկար ժամանակ առաջ։ Ինտրիգը կայանում էր նրանում, որ այստեղ քաղաքապետի պաշտոնի համար պայքարում էին քաղաքական երկու հակադիր ճամբարների ներկայացուցիչներ՝ գործող քաղաքապետ Արամ Դանիելյանը հանրապետական կուսակցությունից և ազատամարտիկ Սասուն Ջոկատի հրամանատար Սասուն Միքայելյանը, որը հայազգային կոնգրեսներ ներկայացնում։ Մեծ հաշվ ի սկզբանե էլ պարզ էր, որ ինտրիգի առումով կարևոր էին ոչ այնքան բուն Հրազդանի քաղաքապետի ընտրությունները, որքան դրանց դիտարկումը մայիսին կայանալիք խորհրդարանական ընտրությունների համատեքստում։ Կոպիտ ասած, շատերը հակված էին կարծել, թե Հրազդանի ընտրությունները նախավարժանք են խորհրդարանականից առաջ։ Եթե իսկապես այդպես է, ապա պետք է փաստենք, որ բավական տխուր և անհետաքրքիր նախավարժանք էր, քանի որ որոշ շրջանակներից սպասվող էքստրեմալ զարգացումները մեծ հաշվ այդպես էլ չիրականացան։ Իհարկե պնդումներ կան, թե ընտրախախտումներ եղել են, ընտրակաշարք բաժանվել է եւ այլն, բայց որևէ բողոք ընտրական ազդեժող այդպես էլ չի ներկայացվել, ոչ մի բողոք։ Вопросы есть? Вопросов нет. За мной. Ուշագրավ է, որ գործող քաղաքապետը հաղթել է ընդամենը 1500 ձայնի տարբերությամբ, ինչը նշանակում է, որ մրցակցությունը իսկապես էլ շատ ուժեղ է եղել, եւ Սասուն Միքայելյանի դիրքերն այստեղ բավական ամուր են։ Սա Հրազդանի բուն ընտրությունների մասին։ Բայց այստեղ կան փոքրիկ նյուանսներ, որոնք ճիշտ է ընտրությունների հետ ուղղակի կապ չունեն, այդուհանդերձ բավական ուշագրավ են։ Օրինակ, երբ ուշ երեկոյան արդեն պարզ է դարձել, որ գործող քաղաքապետը վերընտրվել է, նրա կողմնակիցները բնականաբար որոշել են նշել դա։ Իսկ երբ մի բան նշում ես, միշտ առաջ է գալիս սալյուտը ներսում խփենք, թե դրսում հարցադրումը, ու խփել են։ Դրսում իհարկե, բայց կես գիշերից հետո ինչնարկելուած է։ Դե լավ, խփել, խփել են, ինչ մի արտասովոր բան է։ Երևանում էլ են ամեն օր խփում, ընդ որում այնքան շատ, որ տպավորություն է ստեղծում, թե Երևանը երեկոյան բրազիլական կառնավալի աուրայով ապրող մի քաղաք է, որտեղ մշտապես տոն է։ Բայց այստեղ նույնպես ինտրիգ կա։ Բանն այն է, որ գործող եւ արդեն վերընտրված քաղաքապետի թիմի խփած պոստկեսգիշերային սալյուտը իրավապահների ուշադրությունն է գրավել ու պատկերավոր ասած գործ է հարուցվել, ու հիմա վերընտրված քաղաքապետը կամ նրա թիմը պետք է տուգանք վճարի խաղաղ հրազդանցների անդորը խախտելու համար։ Չգիտեմ ում համար, ինչպես անձամբ ինձ համար, սա մի տեսակ ֆենոմենալ բան է, քանի որ սալյուտի համար տուգանելը, այն էլ համայնքի ղեկավարին, համաձայնեք մեզանում, այնքան էլ ընդունված երևույթ չէ։ Ամեն դեպքում թախանձագին խնդրանք ունեմ, եթե Հրազդանի իրավապահներն այդքան վճռական են դրամադրված նման հարցերում, մեկ-մեկ այդ մարդկանց Երևան բերեք, այստեղ այնքան գործ կա, մեկ անգամ այնքան տուգանք կհավաքվի, որ հաստատ Հրազդանի ամբողջ տարվա բյուջեն տնած կլինի այդ գումարի դիմաց, համ հրազդանցիկ հավելյալ գումար կունենան, համ էլ մենք գոնե մի քիչ ավելի հանգիստ կքնենք։ Բայց սա էլ վերջը չէ։ Ինչպես գիտենք, հայկական ավանդական տոնախմբությունը մի քանի բաղադրիչներից է կազմված, որոնցից կարևորներից մեկը, եթե ոչ ամենակարևորը, մեքենաների շարասյուներով ու սիգնալներով սեփական տրամադրության մասին ամբողջ հասարակությանը տեղյակ պահելն է։ Բայց եթե առաջ մենք գոնե սովոր ենք, որ դա առավելապես հարսանիքների ժամանակ էր դրսևորվում, ապա հիմա Հրազդանի քաղաքապետի կողմնակիցները փորձել են թարմացնել այդ ավանդույթը եւ շարասյուներով ու սիգնալներով շրջիկ տոնախմբությունը տարածել նաեւ ընտրությունների վրա եւ արել են՝ սալյուտը խփել են, նստել մեքենաներն ու սկսել քաղաքով շրջել։ Наступил по всем поверьям год любви. И с трибины заповедной оборви. Полюбите, полюбите, платье красное купите в год любви, век любви. Բայց այս դեպքում նույնպես քաղաքապետի կողմնակիցների ուրախությունը հարամ են արել։ Հերիք չի անմեղ սալյուտի համար են տուգանել, դրանից հետո էլ ավտոշարասյունն են ոստիկանները կանգնեցրել ու մի քանի վարորդի երևի ամենակեն սուրախներին բռնել ու էլի տուգանել, փաստացի համ սալյուտի համար, համ էլ ավտո շոուի։ Ախպեր ջան, մաքուր այդ ֆանտանը, մաքուր, մարդահազս կտրես կնիկը ջուրս։ Ամեն դեպքում ընտրությունները կայացան,
Ուշագրավ զարգացումներ որոշ համայնքներում իսկապես էլ արձանագրվեցին, օրինակ, երբ գյուղերից մեկում հանրապետական տեկնացում պարտվեց անկուսակցականին, իսկ մյուսում էլ գործող գյուղապետին հաղթեց ըստ լուրերի խոպանչի մի երիտասարդ։ Մնում է հուսալ, որ հիմա էլ գյուղն այդ երիտասարդի համար խոպան չի դառնա։ Ամեն դեպքում շնորհավոր ենք բոլոր ընտրվածներին, իսկ երևանյան սալյուտների թեման օրակարգում է, մանավանդ որ մայիսին շատ ավելի լուրջ ընտրություններ են, որտեղ ամեն մի ընտրվող իր հերթին սալյուտ խփի ու մեքենաների քարավաններով փողոց դուրս գա, մենք հաստատ խնդիր կունենանք։ Առողջ եղեք։